աշխարհ, բարեբեր երկիր, ջրերը ձուլալ, երկինքը մաքուր, քո սեկ Հարգարժան Անուշավան Հովհաննիսյան, մենք նստելու ժամանակ չունենք, մենք եկել ենք մի լավ բարի գործով։ Ուրեմն Արտ ընկերությունը, մեկի Ատլաս վաճառատունը միասին ձեզ որոշել են պարգևատրել մի հավաստագրով։ Սույն հավաստագիրը տրվում է ազատամարտիկ Անուշավան Հովհաննիսյանին Արցախյան պատերազմում մասնակցելով հայրենիքի հողն ազատագրելու համար։ Հատուցում ակցիայի շրջանակներում ձեզ տրամադրում է 7-օրյա տուրիստական անմիջական ուղևորություն Սև ծով հանգստանով։ Շնորհավորում ենք ձեզ։ Լերիվ անանկալ է պատմության մեջ, շնորհակալություն, որ այսպես կազմակերպություն կամ այսպես ուշադրության կենտրոն պահելը առաջին անգամ է և նման մարդկանց հանդեպ։ Շատ շնորհակալություն կազմակերպողից էլ, ձեռնարկողից էլ, նախաձեռնողից էլ։ Որդի կտրարի, ըմբիշ պահապան մեր ազատության, Շատ մեծ ուրախությամբ իմ մարտական ընկերներիս հետ հանգստանամ Սև ծովում, թեկուզ մի օր եմ, պիտի ինձ համար ավելի հաճելի, ավելի ինչ-որ տարիներ թվա, քան, չէ, 7 օրը դիք բավական թիվ է։ Ես մի օրը թեկուզ մարտական ընկերներիս հետ հանգստանամ, ինձ համար մեծ տարի է։ Շատ շնորհակալություն ենք հայտնում Արտ ընկերությանը և Ատլաս վաճառատանը, որ երկրորդ կարգի հաշմանդամ ամուսնուս բանը կօգնես հանգստանալու հարցում, էլի, Սև ծովում։ Հայրս իրոք մեծ ազատամարտիկ է և պետությունը նույնպես գնահատել է նրան, բազմաթիվ պարգևներ տալով նրան։